Հնդկահայ համայնքի հոգևոր հովիվ և Կալկաթայի հայոց մարդասիրական ջեմարանի կառավարիչ Մովսես Վարդապետ Սարգսյանի հրավերով ջեմարանի Թևանյան կենտրոն նոր ուսումնական մասնաշենքի բացմանը ներկա էին մեծ թվով հյուրեր. Հնդկաստանում Հայաստանի արտակարգ և լիազոր դեսպան Արմեն Մարտիրոսյանը, ավստրալահայ բարերար Ավո Թևանյանը, Կալկաթայի հայոց եկեղեցու վարչության անդամներ։ Ծրագիրն իրականություն է դարձել ջեմարանի շրջանավարտ ավստրալահայ գործարար Ավո Թևանյանի հովանավորությամբ և հայր Մովսեսի նախաձեռնությամբ ու հետևողական աշխատանքի շնորհիվ։ Համոզված եմ, հիշարժան օր է բոլոր ներկաների համար և ես ցանկանում եմ իմ խոսքը սկսել մի պատմությամբ։ Օրեր առաջ հնդիկ բարձրաստիճան մի պաշտոնյա նա կառավարությունում ազգային անվտանգության հարցերով խորհրդական է։ Պատմեց, որ երկար տարիներ առաջ ավարտել է Կալկաթայի Լամարտինյե դպրոցը։ Առհասարակ նա մեծ կարծիքի էր Հնդկաստանում ապրող հայերի մասին։ Վերջինս հիշում էր, որ ամեն օր առավոտյան աղոթքի ժամին դպրոցի աշակերտներն աղոթում էին բարերար Պոլչաթերի Պողոս Խաչիկ Աստվածատրյանի համար, որը այդ դպրոցի շրջանավարտ էր և իր հիմնադրամի միջոցներով աջակցում էր կրթական հաստատությանը։ Հնդիկ Պաշտոնյան նկատեց, որ դա անչափ ուսանելի դաս է եղել իր կյանքում։ Եվ ես ուրախ եմ, այս ավանդույթը շարունակվում է մեր օրերում, տվյալ դեպքում հանձին պարոն Թևանյանի և իր որդու։ And in person of Mr. Tevanyan and his son. Հայր Մովսեսի հյուրերին ներկայացրեց 1896 թվականին կառուցված Մարի Աբգար մասնաշենքի պատմությունը։ Շենքը երկար տարիներ եղել է ջեմարանի սաների հանրակացարանը։ 1989 թվականից վարձակալության հիմունքներով տրվել է Marshall Development ընկերությանը։ Վարձակալության պայմանագրի վավերականության ժամկետն ավարտվել է դեռևս 1997 թվականին։ Սակայն կազմակերպությունը շարունակում էր զբաղեցնել տարածքը։ Ջեմարանի տեղեկության կողմից իրականացված երկարատև ճնշումներից հետո նրանք 2018 թվականի գարնանը ազատեցին շինությունը։ Այսօր մի շատ լավ բան տեղի ունեցավ։ Պարոն Սիմի Սոփի հետ վերջնական հանդիպումներ տեղի կադաստրի, այսպես ասած, գրասենյակում, official trustee-ի մոտ, որտեղ այս շինության երկրորդ հարկի վարձակալները պաշտոնապես իրենց բանալիները հանձնեցին մեզ։ Հարցազրույցն արվել է 1.5 տարի առաջ մասնաշենքի հետ կապված փաստաթղթային գործարքի ավարտին։ Կալկաթայի տարածքային կառավարման և անշարժ գույքի գրասենյակում Սուրբ Նազարեթ եկեղեցու վարչությունը 144 քառակուսի մետր տարածքը ետեր գնել ընկերությունից շուրջ $34,000 վճարի դիմաց։ Տեսչությունը որոշեց այն դարձնել ուսումնական մասնաշենք և վերադարձնել ջեմարանին։ Նախաձեռնությանը միացավ հայոց մարդասիրական ջեմարանի շրջանավարտ, ավստրալիայում բնակվող վաստակաշատ գործարար Ավո Թևանյանը։ Վերջինս երկու եղբայրների հետ 1959-1968 թվականներին սովորել է հայոց մարդասիրական ջեմարանում և ցանկություն հայտնեց իր միջոցներով վերանորոգել ամբողջությամբ քայքայված և անգործության մատնված մասնաշենքը։ Մյուս տարի կլրանա դպրոցի հիմնադրման 200-ամյակը, որը իր նմանը չունի ամբողջ աշխարում։ Իրավամբ մեր դպրոցը եզակի հաստատություն է աշխարում և ցանկությունս էր, որ 1 տարուց 2021-ին, երբ 200-ամյակի կապակցությամբ նախկին աշակերտները վերադառնային այստեղ, տոնելու ջեմարանի հիմնադրման երկու դարը, վերհիշելու լավագույն պահերն ու տարիները վերանորոգված տեսնեին մասնաշենքը։ Ինչ է տվել մեզ հայոց մարդասիրական ջեմարանը, ինչ գործերով ենք մենք մնալու ներկա ուսանողների եկող սերնդի սաների հուշերում։ Ես ցանկացա մնային հետք թողել, մենք պահպանել ենք այն մինչև 200 տարի, թող եկող սերունդներն էլ պահպանեն այն գալիք 200 տարիներին։ Գարեգին երկրորդ ամենայն հայոց կաթողիկոսի օրհնությամբ մասնաշենքի ամբողջական նորոգումը սկսվել է 2019 թվականի մայիսից։ Նորոգման և կահավորման ծախսերն ամբողջությամբ կազմել է շուրջ $63,000. Կալկաթայի հայոց մարդասիրական ջեմարանի Թևանյան կենտրոն նոր ուսումնական մասնաշենքում այսուհետ կգործեն համակարգչային և երաժշտության դասարանները, ինչպես նաև խորհրդակցությունների դահլիճը և աշակերտների տեսաերիզով ծնողների հետ կապ հաստատելու սենյակը։ Հայոց մարդասիրական ջեմարանի ղեկավարության, ուսուցիչների ու աշակերտների անունից ես ցանկանում եմ խորին երախտագիտություն հայտնել պարոն Ավոյին և նրա տիկնոջը Ջեկի Թևանյանին,
Կենտրոնը հիմնադրվել է Թևանյան ընտանիքի կողմից եւ Արշամ Սուքիաս գիմնազիան հիմնվել է մեկ այլ հայտնի շրջանավարտ Արշամ Սուքիասյանի միջոցներով։ Սալավագույն վկայությունն է այն բանի, որ հայոց մարդասիրական ճեմարանի հիմնադիրների ու բարերարների առատաձեռնությունը պտուղներ է տալիս եւ հետագայում լավ օրինակ դառնում հայ երիտասարդների համար։ Հայր Սուրբն օգտվելով առիթից մեկ անգամ եւս շնորհակալություն հայտնեց Կալկաթայի հայկական Սուրբ Նազարեթ եկեղեցու վարչությանը եւ փոխատենապետերին ճեմարանի հանդեպ մշտապես ցուցաբերվող անսահման հոգատարության եւ սիրո համար։ Լիանա Չիչակյան, եկեղեցական կյանք։